Ողջույն, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը։ Մենք այսօր խոսելու ենք Բերձորում Ալիևի կողմից հնչեցված փչոցների մասին և նրա կողմից ներկայացված ինչ-որ նախնադարյան քարտեզների, որոնցով իբրև թե ադրբեջանական կողմը պատրաստ է մեզ հետ սահման կիսելու։ Ես չցանկացա նրանց կադրերը տեղադրել, դրա համար մենք կշրջենք Գյումրվա փողոցներով, իսկ ես ձեզ կներկայացնեմ, թե ինչ փչոցների մասին է խոսքը։ Իդեպ, Ալիևը սայթակել է և անուղակի խոստովանել է, որ Ադրբեջանը որպես պետություն երբևից է Հայաստանի հետ սահմաններ չի ունեցել։ Եկեք հերթով պատմեմ, ուրեմն սա սեպտեմբերի 21-ին մեկնում է Բերձոր, որ ադրբեջանցիները անվանում են Լաչին, դուք դա գիտեք։ Եվ այստեղ Ալիևը ադրբեջանական դրոշ է բարձացնում, թե տեսեք, սա մեր պատմական հողերն են։ Հետո շրջում է փողոցներով, իսկ ադրբեջանական լրատվամիջոցները նրա այցը լուսաբանելիս միայն նախագահին են ցույց տալիս և մեկ-երկու այլ անձանց, ինչ-որ պաշտոնյաների։ Երևի նկարողներ Մեհրիբան Ալիևան է լինում, որովհետև ինքն է հենց իր սոցիալական ցանցերում այդ նյութերը տարածում։ Բոլոր կադրերում Բերձորը ամայի է երևում ու անշունչ։ Երևում է, որ այս մասին եկեք լավ չխոսենք։ Իր ուղերձներում Ալիևը նշել է չակերտավոր խաղաղության քարտեզների մասին, որոնք առաջարկվել են հայկական կողմին։ Նրա խոսքով ադրբեջանական կողմը հայ-ադրբեջանական սահմանները կիսելիս առաջնորդվել է սկսած 19-րդ դարից և ավելի վաղ գոյություն ունեցող բոլոր քարտեզներով և ըստ դրանց պատրաստ է հայ-ադրբեջանական սահմանազատման գործընթացին։ Պնդելով, թե Ադրբեջանը չի խախտել Հայաստանի սահմաններն ու ռազմական գործողությունների դիմելով չի մխրճվել հայկական սուվերեն տարածք, Ալիևը այնուամենայնիվ սպառնացել է նոր պատերազմով, եթե Հայաստանը սադրի Ադրբեջանին, չընդունելով սահմանների ադրբեջանական տարբերակը ու հրաժարվի գնալ չակերտավոր խաղաղության պայմանագրի կնքելու ճանապարհով։ Ընդ որում իր հնչեցրած այսպես կոչված Ադրբեջանի սահմանները Մռավի լեռներից մինչև Արաքս են սփռվում։ Իսկ Արցախն ու Սյունիքը, որոնք իրենք Ղարաբաղ և Զանգեզուր տարբերակներով են նշում, ևս ադրբեջանական իբրև թե պատմական ծագում է ունենում։ Եվ ուրեմն Ադրբեջանինն են ըստ միջազգային իրավական փաստաթղթերի։ Տեսեք, թե ինչ է բարբաջում։ Ալիևը սրանով միջազգային հանրությանը ներկայացնում է ոչ միայն հերթական կեղծիքը, այլ նաև գրգռում է առնվազն երկու պետությունների նյարդերը, քանի որ իր նշված քարտեզներում Ադրբեջանը գոյություն չի ունեցել որպես պետություն, իսկ նշված տարածքները եղել են կամ Պարսկաստանի, կամ Ռուսաստանի կազմում։ Այսինքն, Ալիևի ասած որևէ քարտեզով Հայաստանը չի կարող Ադրբեջանի հետ որևից է տարածք կիսել, առանց Ռուսաստանի կամ Իրանի պատմական աշխարհագրական տիրապետությունները հաշվի առնելու, քանի որ միջազգային իրավական որևից է փաստաթղթում, Ադրբեջանը ու Հայաստան որպես առանձին պետություններ չեն ունեցել իրար հետ առանձին սահմաններ։ Այս մասին խոսել եմ մասնագետի հետ, պատմաբան Բագրատ Մովսիսյանի։ Լրիվ սուտ, բանականապար ու պատմության խոշորագույն բավջե բան ոտնահարում։ Որպեսի ճիշտ սահմանազատում իրականացվի, նախ և առաջ պետք է օգտագործեն այն քարտեզները խորհրդային միության, որոնք արտահայտում են ստատուս քվոն, սովետացման և Անդրոկովկասիա Ֆեդերացիայի Սոցիալիստական Հանրապետության տրոման պրոցեսից հետո
միանգամից խորհրդային միության սահմաններ մտնելու այդ գործընթացը, այսինքն 1928 թվականին հրատարակվեց մեծ հանրագիտարանը ռուսալեզու սովետական առաջին հանրագիտարանը, որտեղ հստակ տրվեցին խորհրդային Հայաստանի սահմանները։ Ըստ այդմ որևէ անկլավ գոյություն ընդհանրապես չուներ ադրբեջանական ներկայիս Տիգրանաշեն քարքին, ինքը Հայաստանի Սովետական Հայաստանի անբաժանի մասն է եղել, Արցախինը կապված է եղել Հայաստան, Մայր Հայաստանի հետ, որի մասին իդեպ ոչ մեկ չի խոսում, որի մասին չի խոսում Շուրնուխի Շուրնուխ ամբողջությամբ եղել է հայկական, ամբողջությամբ Գորիս Կապան ճանապարհը եղել է ամբողջությամբ հայկական, ավելին սահմանը անցել է Լաչինով, հենց Լաչին գյուղով, գյուղամեջով, եւ հենց Լաչինից սկսում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանը, այսինքն Հայասովետական Հայաստանը կապած է եղել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հետ։ 20-ական թվականների վերջում, 27 թվականից դեպի 1900 դեպի 33 թվականը փորձեցին ստեղծել Սովետական Քուրդիստան շրջանը եւ սկսեցին ԼՂ-ի եւ ՀՀ տարածքներից որոշ գոտիներ փոքել արոտավայրերի տեսքով, որպեսզի ստեղծեր այդ Սովետական Քուրդիստանը։ Եվ այն ժամանակ կամաց-կամաց Սյունիքի հատվածը Սովետական Հայաստանից սկսել է նեղանալ եւ կամաց-կամաց սահմանը հասավ նույնիսկ միջև Կապան քաղաքը։ Մինչև այդ ինքը բավականին խորգն էր ընկած, այսօր այս Զանգելանի շրջանը փաստացի կեսով ինքը պատկանում է Սովետական Հայաստանին, ուրեմն դա հենց 1928-ով արտահայտված քարտեզ, այսինքն թվարկածները։ Մենք պետք է հիմք ընդունենք 1936-ից 42 թվականների հրատարակված բոլոր քարտեզները, որտեղ 1936 թվականին Անդրկովկասյան Սոցիալիստական Ֆեդերատիվ Սոցիալիստական Հանրապետությունը կազմալուծվեց, նորից 3 հանրապետությունները անկախացան եւ նորից մտան արդեն միանգամից առանց Անդրկովկասյան Հանրապետության մտան ԽՍՀՄ-ի կազմը։ Այդ քարտեզներում եւս արտացոլված է բոլոր 3 հանրապետությունների ստատուս քվո սահմանները, որտեղ եւս Քյարքին միանշանակ հայկական է, Արցախը միացված է, Սյունիքում բնականաբար Շուրնուխն ու ամբողջությամբ հայկական է, Գորիսը Կապան ճանապարհը հայկական է։ Փոփոխությունները եղել են 50-ականներից հետո Ռուշովյան ժամանակաշրջանում, երբ որ սկսեցին այս կամ այն տոնակատարության խորհրդասման տարբեր շարիկներով նվիրել այս կամ այն գյուղ, հայտնվեց պատահական քարտեզներում Քյարքին, որը իսկի ադրբեջանը բնակել չէր եղել այդքան, ինչքան ներկայացնում են ադրբեջանական իշխանությունները։ Քյարքին հայտնվեց ադրբեջանի կազմում, առաջացավ 8 անկլավներ Տաուշի, ներկայիս Տաուշի մարզում, մինչ այդ որևէ անկլավ չի եղել, եւ Արցախը առանձնացվեց Մայր Հայաստանից, դարձավ էքսկլավ արդեն Հայաստանի համար։ 18 թվականին, երբ որ Անդրկովկասյան դեմոկրատական հանրապետությունը կազմալուծվեց, ձևավորվեց Հայաստանի հանրապետությունը, Վրաստանի հանրապետություն եւ ձևավորվեց նաեւ փաստացի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը, սահմանազատում պաշտոնական չի եղել։ Սահմանազատումները պետք է կատարվեին Փարիզի կոնֆերանսի շրջանակներում, ընդ որում թե Մեծ Բրիտանիան, թե Ֆրանսիան այն ժամանակ չեն շտապողացել հարցը, եւ փաստացի Նախիջևանի, Զանգեզուրի եւ Ղարաբաղի հարցերը պատկանելության դրվել էին հետագայի համար լուծման համար, այսինքն միանգամից չէին պատրաստվում լուծել այդ դա, եւ համարվում էր այդ 3 շրջանը փաստացի Չեզոկ գոտի, դա ըստ Փարիզի կոնֆերանսի։ Երկրորդը, Ադրբեջանը չի ճանաչվել նաև ազգերի լիգայի կողմից, Հայաստանը ճանաչվել է Ադրբեջանը ոչ, որովհետև Ադրբեջանը ուներ վիճայի հարցեր բոլոր հարևանների հետ, իսկ այդ պարագայում այն ժամանակ ազգերի լիգան չէր ընդունում երկիրը, եթե ինքը ունի տարածքային պահանջներ։ Բացի այդ, թե Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարությունը, թե Ադրբեջանի, իրանք ունեին մեծ խնդիրների պատետ սահմանազատման հետ կապված, այդ ժամանակից գալիս է։ Հայաստան հայկական կողմը պնդում էր, որ պետք է սահմանազատումը կատարվեր միայն էթնիկ պատկանելության հիման վրա, այսինքն որը հայաբնակ է, նա պետք է միացվեր Հայաստանի Հանրապետությանը, իսկ Ադրբեջանի այն ժամանակվա կառավարությունը ապնդում էր, որ պետք է լինի ըստ
վարչը տարածքային բաժանմամբ, այսինքն եթե նախ Զանգեզուրը պատկանում էր երազվեքոլի նահանգին, ուրեմն պետք է սահման անցներ փաստացի այդ գծով, բայց միևնույն ժամանակ ինքը խախտում էր նույնիսկ այդ սահմանազատումը, պնդելով նաև Նախիջևանը դեպի Ադրբեջան այդ պատկանության վրա. Նախիջևանը չի եղել երբեք երազվեքոլի նահանգում, ինքը կազմել է Երևանյան գուբերնիայի մի մասը 1844 թվականից. Այսինքն, եթե ինքը թվարկում է ինչ-որ 1919 թվականի քարտեզ, նախ նման քարտեզ չի եղել, միջազգայինորեն ճանաչված չի եղել, եթե նույնիսկ պատերազմական գործողությունների կամ Փարիզի կոնֆերանսում ինչ-որ մի քարտեզ է երևացել, դա եղել է ցարական Ռուսաստանի վարչատարածքային բաժանման քարտեզ 1914 թվականից ոչ ուշ. Բնականաբար այնտեղ քարտեզի վրա երևում են Բաքվի նահանգը, Երևանի նահանգը եւ Երևանի նահանգները, այդ երեք նահանգները. Որևէ ազգային պատկանելության քարտեզ չի եղել, որևէ ազգային պատկանելության անվանում չկա. Այսինքն շեշտադրումը այն է, որ էթնիկ Նախիջևանը հենց այդ պատճառով դատարկեցին, հայաթափեցին, հիմա նույն բանը արեցին Արցախի, այդ թվում Լաչինի, Բերձորի շրջանում եւ ուրիշ տարածքներում, նույն ծրագիրն է, եւ այդ Բաքվի նահանգը Բաքվի է կոչվել, ոչ թե Ադրբեջանի։ Այո, աշխարհագրական եղել է միայն Հյուսիսային Իրանին վերաբերյալ, այսինքն ատրպատական Ադրբեջանը արաբական ձևով կոչվել է, այսինքն մենք ունեցել ենք ատրպատական Ադրբեջան, բայց ոչ այսօրվա Ադրբեջանի տարածքում եղած պետական գոյությունը, դա եղել է Շիրան եւ Արան, որևէ մի քարտեզում թե արաբական թե պարսկական նույնիսկ ուշ ժամանակաշրջանում, չէ 17 տարի, մինչև 1918 թվական Կուր Արաքսյան այս տարածքում ձևավորած պետականությունը, եւ տարածքը չի կոչվել Ադրբեջան, արդեն դրանով Ալիև արդեն սուտ է ասում, ցարական քարտեզներում եւս որևէ հիշատակություն չկա Ադրբեջան այս տարածքի կապված, կա ատրպատական Թավրիզի այդ շրջակայքը նշանակում, նշվում է որպես Ադրբեջան ատրպատենը, բայց ներկայիս տարածքը չի, այսինքն մենք գործ ունեցել ենք, կրկին եմ ասում, Բաքվի գուբերնիայի, Երևանի գուբերնիայի եւ Երևանի գուբերնիայի միջեւ։ Այ ինչ վերաբերում է Հայաստանի, այո, Արմենիա Հայաստանը որպես պատմաշարժական տարածք նշվել էր քարտեզներում, մանավանդ Արևմտյան Հայաստանը ցարական նշվում էր, ինչի համար, որովհետեւ արդեն 18-19 տարից ինքը միջև էր ինքը միանշանակ հիշատակում պատմական տարբերակներով, բայց ցարական հենց ռուսական քարտեզներում ինքը որպես պատմամշակութային աշխարհական տարածք էր, հա, ոչ թե առանձին պետություն, այո, որպես պատմաշխարհական տարածք Արմենսկի Նագորիե պատմության տակ, որը ավելի մեծ տարածություն է, քան տեղական միանշանակ, որը սկսում է Եփրատ գետից, այսինքն ներկայիս Հյուսիսային Սիրիայից միջև տարածումը, միջև Կուր Արաքսյան խառնարան, այսինքն ներառում է նաև Արցախի իշխանությունները, մելիքությունները եւ նաև հետագայում Ղարաբաղի խանությունը եւ հետո 1913 թվականից ելքում եւ նաև Եզավեպոլի նանգի կեսը հիշատակվում պես Արմենիա, բայց Ադրբեջան արտահայտչնային որևէ արձանագրության մեջ չեն քշում։ Ինչ վերաբերում է Բաքվի նահանգը, մինչ ռուսական կայսրության անցնելը, որ թվին է, միջև որ թիվն է եղել, ահա, Պարսկաստանի Բաքվի նահանգը, ահա, ռուսական կայսրությանը երբ է Պարսկաստանից անցել, 1813 թվականին, 13, հա, 1813-ում Գյուլիստանի պայմանագրով Բաքվի նահանգը, Բաքվի խանությունը, եւ Բաքվի խանությունն է կոչվում, եւ Ղարաբաղի խանությունները երկու իրարից առանձին, ըն որոնք իրին շեշտում իրանք հենց այդ կոչում էին Բաքվի խանություն, Ղարաբաղի խանություն, չի եղել այնտեղ ինչ որ Ադրբեջանի, ինչ որ պետություն, իրանք միանում են 1813 թվականին Գյուլիստանի պայմանագրով, միանում են ռուսական կայսրությանը, 1828 թվականի Թուրքմենչայի պայմանագրով Ռուսաստանին է միանում Երևանի եւ Նախիջևանի խանությունները, եւ վերջնականապես ձևավորում է պարսկական եւ ռուսական կայսրության միջև սահմանը, որևէ խոսք կրկին Ադրբեջանի մասին չի եղել, ընդ որում ասեմ, որ
1813 թվականի սահմանազատման ժամանակ այդ հիշատակում մանր մունր այլ իշխանություններ ոչ մի նրանցից անվանում չի եղել Ադրբեջան, այսինքն եղել է Զաքատալի, այնտեղ խանություն, այնտեղ ինչ-որ բեկլեր-բեկություն կամ ինչ, չկա Ադրբեջան տերմինոլոգիա, իսկ 1813 թվականին։ Բագրատ, կներես, որ ընդհատում եմ, մենք Վրաստանի համեմատությունը չգիտեմ կարդացիր թե չէ, այսինքն մենք կարող ենք պետություն որպես քարտեզ, հա, սահմանազատման միայն վրացականը ընդունել, եթե այդ մարդը ասում է այս տարածաշրջանից, Հայաստանն ու Ադրբեջանը չի կարող որևիցե հստակեցված քարտեզների մասին խոսել, բայց Հայաստանը ունի առավելություն, քանի որ ռուսական կայսրությունը ընդունել է պատմամշակութային տարածքները Հայաստանի, ինչը որ դու ասացիր, ճիշտ հասկացա՞։ Հայաստան, Ռուսաստանը չի ընդունել զուտ որպես պատամուշակութային իրողություն, ինքը ընդունել է որպես պարտացի իրավական իրողություն, այսինքն ինքը ընդունել է Բաքվի և Ղարաբաղի խանությունները, իրանց մտցրել է իր կազմը, և երբ որ ինքը կատարել է ռազմավարչական բաժանում, ինքը հիմնվել է նախորդ այդ խանությունների պարտացի այդ օգտվել այդ սահմանազատմամբ, այսինքն Ղարաբաղի խանության սահմանները փաստացի համապատասխանում են որոշ փոփոխություններով Եզավիպոլի տարածքին, այսինքն ռուսական կայսրությունը չի նայել էթնիկ պատկանելությունը, ինքը դրա վրա ուշադրություն չէր դարձնում, և հենց այդ է պատճառ եղել, որ 1918 թվականին մանավան դեկտեմբեր ամսին խնդիրը առաջանում նաև Վրաստանի հետ, այսինքն Հայաստան-Վրաստանի սահմանազատման հարց է առաջանում։ Այո, երկու տարվա էլ պատերազմ ունեցանք։ Երկու ամսվա։ Որը բերեց երկու ամսվա պատերազմ, չէ՞ որ ձևավորվեց Չեզոկոտին, այսինքն վրացական մենշևիկները ևս դիտարկում են, որ պետք է լինի վարչատարածքային բաժանմամբ, բայց քանի որ դրանով ստացվում է, որ ամբողջ Ջավախտեր և Լորինս դառնում են վրացականը, ամբողջ Ղարաբաղը ուտիկը դառնում է ադրբեջանականը, հայկական կառավարությունը դեմ էր դալի դրան, ասում էր հաստացի մեր ամբողջ պատմամշակութային ժառանգության բնակչությունը դառնում ուրիշ պետության քաղաքացիներ։ Եվ բացի այդ, մենք պետք է հիշենք, և շատ կարևոր է հիշեցնել Ալիևին, որ կա Բորչալուի խնդիր, որը մինչ օրս գոյություն ունի, Բորչալուն գտնվում է պաստորեն Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի արանքում, այդ երեք պետությունները կիսում են, և ինքը դեռ 18 թվականից է, որում Ադրբեջանը ամբողջությամբ էր ուզում այդ գավառը վերցնել, հայերը այսօրվա դրությամբ տիրապետում են այդ գավառի 30% համարը, իսկ Վրաստանը ու Ադրբեջանը միմյանց միջև սակարկություններ են գնում, դե դա փաստացի վրացական տարածք է, բայց Ադրբեջանը դեռ 1918 թվականից պահանջում է ամբողջությամբ այդ գավառը, դա Ղազախի շրջանն է փաստացի, և նույնիսկ այնտեղ է գտնվում Դավիթի այդ հայտի բանկը, այսինքն իրանք Կարաջի, այսինքն իրանք ուզում են նույնիսկ Բորչալուն միանցով ամբողջությամբ անել, այնտեղ այստեղ է խնդիրը, որտեղ Բորչալուն ժամանակի մտել է Երեզավետպոլի գավառի մեջ, և քանի որ այնտեղ ազգային հողի վրա սահմանազատում չի եղել, այստեղ հայ-վրացիները փաստացի հայտնվում նույն խնդրի առջև, ինչ որ հայերը, այսինքն Ադրբեջանը դեմոկրատական առաջին հանրապետություն պահանջում է ամբողջությամբ ըստ վարչատարածքային բաժանում, այսինքն այստեղ որ ռուսական կայսրությունը առաջնորդվում է պատմամշակութային ժառանգությամբ, դա միանշանակ սուտ է, միակ մի բան որ կարելի է հաստատել, բայց հաստատել վերապահումով, դա այն է, որ ցարական Ռուսաստանը 1828 թվականից վարում էր Հայաստանի Հանրապետության ներկայիս տարածքի հայերով վերաբնակեցման դեադարձի քաղաքականությամբ, այսինքն ժամանակին 1603-5 թվականին միլիոնավոր հայերին, որ շահաբասը արտաքսել է Իրան, Գրիբոեդևի միջնորդությամբ իրանք հետ են եկել 20,000 ընտանիք Իրանից, հետո մի 20,000 ընտանիք գաղթեր են Արևմտյան Հայաստանից, և ձևավորվել է կոմպակտ բնակեցված հայաստական տարածք։ Մի րոպե, բա Օձնեցու դերը որն է եղել 1700-ականներին։ Օձնեցին մեզ դերակատարել ռուսական այդ
ներուժի ստեր գալու մեջ, այսինքն ինքը միջև այդ որևէ բան չի արել։ Դե բայց ասում են, որ օծնեցնու հենց անմիջական խոսակցություններից, զրույցից հետո Շահ Աբասը, տենց էլ երևի ճիշտ չի լինի, մենակ ռուսի շնորհիվ ասել դա, որ վերադարձվել է։ Փաստը որ Շահ Աբասը 1603-ից 5 թվականը արտադրեց բոլորին Պարսկաստան։ Մեզ ես աշտարակեցի կաթողիկոս ամբողջ այդ ժամանակվա կաթողիկոսները, իրենք բանակցում էին ռուսների հետ, որպեսի Թուրքմենչայի պայմանագրում կետ լինի վերադարձի վերաբերյալ, որ ամբողջ Պարսկաստան գտնվող հայերը վերադառնան, ու հենց Գրիբայեթովի սպանությունները հենց դրա հետ կապված, որովհետև ինքը այդքան իրավունք ուներ, որ ինքը մտնում էր ցանկացած հարեմ, եւ հայ կանանց կամ ծառայիչ հայեր տենում, ինքը ցուցակագրում էր, որ իրանք վերադարձնի Հայաստան, այսինքն արևելյան Հայաստան, ռուսական Հայաստանը, դա փաստ էր։ Մենք այո, կաթողիկոսները, ներսից արտաքինությունները, այո, դրա վրա աշխատում էին, այդպես չէ, որ միակողմանի եղել է, միայն ռուսական կայսրությունը հայերի սիրուն աչքերի համար է անում։ Բանավանդ, որ 1700-ականների վերջերից սկսած Եկատերինա II-ը ինքը հասկանում է, որ Անդրկովկասում, Կովկասում, նույնիսկ Ղիմում և ամբողջ այդ տարածաշրջանում Ռուսաստանի դաշնակիցը, կայուն դաշնակիցը հայերն է, և դրա համար մեծ քանակությամբ քաղաքներ են հիմնվում հյուսիսային Կովկասում, դեմս Նոր Նախիջևանի, որը հիմա Ռոստովն է, Արմավիր քաղաքի և մյուս քաղաքների։ Այսինքն ենք հասկացան, որ ոչ թաթարը, ոչ մի ոչ այստեղ էլ բնակեցրեցին ռուսներով, հիմնականում մոլոկաններով։ Մոլոկաններով բնակեցրեցին 19-րդ դարի կեսերին, մինչև 1826 թվական, և որ սահմանը անցնում էր Պարսկաստանի և Ռուսաստանի այնտեղով, այնտեղ եղել են ասկում ռազմական բազաներ, սլոբոդկաներ, այդ թվում Արաքսի, Կարսի տարածքում, նկատի ունեմ Ագարակի տարածքում, էլի Մեղրում շատ ուժ բնակեցրեցին իրենք, բայց սկզբում, քանի որ սահմանը անցնում էր մինչև 1826 թիվ անցնում էր, այսօրվա, եթե մենք նայենք մարզերով, Լոռի մարզներ մտնում, ասում որ ճամբարակը այդտեղ սահմանը եղավ, մնացածը Երևանի խանություններ, որը դեռ պարսկական էր, դրա համար այնտեղ էին մոլոկաները բնակեցրեցին, իսկ Մեղրիում բնակեցրեցին իրենք շատ արդեն ուշ, իրենք բնակեցրեցին 1830-ական թվականից հետո, իդեպ կամ բազմաթիվ փաստաթղթեր, որ թաթար մուսուլմանական խաները խոչընդոտում էին ամբողջությամբ վերաբնակեցման գործընթացը, Պասկևիչին բազմաթիվ անխանգներ ու գուբերնատորներ եղել Երևանում, եւ Հայաստանի մարզին դիմում էին հայերը, որ չեն թողնում, դեպավ չեն ասում, ադրբեջանցի հասկացություն չկար, մահմեդական խաները չեն թողնում, մի կերպ ցարական կառավարությունը, մի կերպ Պասկևիչը սպառնալիքով կամ դնելով փորձեց վերաբնակեցնել, եւ Վայոց ձորում, Արարատյան դաշտում մի կերպ կարողացան հայերին վերադարձնել, իսկ Նախիջևանի խաները իրանք մինչև 1918 թվականը դեմ դուրս եղան դրան, եւ երբ որ Նախիջևանը դարավ Հայաստան Հանրապետության մասը, ինքը ամենաանկայուն փաստացի շրջան էր Հայաստանի Հանրապետության համար, եւ հենց դա բերեց դրան, որ 1920 թվականին Թուրքիան Ալեքսանդրոպոլի պայմանագրով հայտարարեց Նախիջևանը իր բաժանելի մասը, եկեք մենք ճիշտ խոսենք, որ դեկտեմբեր 2-ի պայմանագրով, եթե դա չփոխարինվեր Կարսի, Նախիջևանը պետք էր ոչ թե Ադրբեջանի Հանրապետություն, այլ թե Թուրքիայի կազմ, եւ այն վաղ ժամկար նաեւ սադարակի մասով Ավրիլային միջանցք, եւ իրանք Հայաստանի Հանրապետության տարածքից պետք է օգտագործեին այսօրվա դավալու Արարատ այդ կայանը, այսինքն Արաքսից Էսկոմ էր իրանք նույնիսկ ունենալու էին տարածքներ Ալեքսանդրոպոլի պայմանագրով, և 25 տարով նաև օկուպացնում էին ամբողջությամբ այսօրվա Շիրակի մարզը և Լոռվա մարզի կեսը, եթե Կարսի պայմանագիրը չեզոքացներ Ալեքսանդրոպոլը, այսօր մենք ունենենք ավելի ցավագին իրականություն, այսինքն 12,000 քառակուսի կիլոմետրի մասին հայտարարություն, դա իրական էր, կոնկրետ դեկտեմբերի 2-ի
այդ հայտարակ Ալեքսանդր Պոլի պայմանով։ Իսկ ինչ վերաբերում է քարտեզների ամփոփելու ասեմ, արի թե ինքը լավ պատմաբան, ինքը փորձում է օգտվել հայկական պատմագրության մեջ առկա որոշ բաստոններով, բայց ինչքան ինքը փորձի, ինքը պատմաբան է, ինքը միջգամ դիմո է, այո, ինքը պատմաբան է, ավարտել է միջազգային հարաբերությունները, ինքը, հա, հենց դրա համար էլ պատմական իրողությունները լրիվ խատարում է, բաց է դնելով էթնիկ քուրդ, հա, ոնց հասկացա, նաև զոգի լինելով կամ պաշտեր, զոգի, ինքը կովկասյան հրեա ցակում է, եւ դրա մասին իդեպա ես դրա մասին հայերի ворթերտում իդեպ գրել եմ ցակումության մասին, դատական բան է, եւ լինելով զոգի, այո, ինքը իրենից գեյդար արիվ կենսագրականն էր ամբողջությամբ օպեր, ինքը զոգի զոգից դարավ քուրդ, հայրը դարավ հասարակ բանվոր գյուղացի, որը հետո դարավ հեղափոխական, իրանց համար պատմություն կեղծելը դա բնական բան է, պարզապես իրանք օգտվում են մեր հայ պատմագրության մեջ առկա բաստողումներով եւ թերացումներով եւ փորձում են իրենց պատմագրությունը ձևավորել եւ աշխարհին ասել, որ նայեք հայերը խաբում են, բայց ինչպես Վլադիմիր Պուտինը ասեց, իրոք բոլոր քարտեզները իրոք գտնվում են Մոսկվայում, բնօրինակները չկան այդ փորձը, որտեղ նախ սկսենք, որտեղ իրոք Խորհրդային Միության գլխավոր շտաբը հաստատի Մոսկվայում է, ոչ թե Երևանում, Բաքվում, այնտեղ կա միայն կրկնօրինակներ, եւ կարեւոր այնը, որ հաստատի առաջին հանրապետությունը, Հայաստանի հանրապետությունը, ինքը դեկտեմբերի 2-ից դարավ Խորհրդային հանրապետություն, այդ Խորհրդային Հայաստանը մտավ սկզբում Անդրկովկասյան ֆեդերացիայի մեջ, սովետական, հետո ինքը նոր 36 թվականին մտավ Խորհրդային Միության մեջ ամիջապես, այսինքն առանց Անդրկովկասի, եւ մենք ունեցել ենք 1926-28 թվականի քարտեզներ, 1936-41 թվականի քարտեզներ, մեր համար կարևորագույնը կամ 1928 թվականի քարտեզն է հիշատակված, կամ 1936-41 թվականները հրատարակված քարտեզն է, որտեղ Անդրկովկաս ֆեդերացիա բրձվեց, ստեղծվեցին նոր քարտեզները, այնտեղ ամբողջ պաշտոնական սահմանը գծագրերը տրված են, ուրիշ քարտեզ թող Ալիևը չի հիշատակի, եւ երրորդը կարևորագույն փաստը, որը մեր պատմաբանները եւ ոչ մի լրագրողն է բաց են թողել, մեր Գալուստանյանը լրագրող, ինքը հայտնաբերել է մի փաստաթուղթ, 1989 թվականին Հեվար Վլադիմիր Մովսիսյան եղել է Կենկոմի առաջին քարտուղար, այո, ինքը դիմել է Մոսկվա, ապտիստ սահմանազատում է տեղից սոդքում, որով մեծ տարածքներ են տրվել, ոչ թե տրվել, այլ վերահաստատել, որտեղ Ադրբեջանը եւ Հայաստանը եւ վաղ շրջանում է մեկ մյուսից նաեւ բարձրացնում էին տարածքեր, բարձակալությամբ էին վերցնում իրից, սոդքը ամբողջությամբ հաստատվեց, որ դա հայկական տարածք է, 1989 թվականի ամառը եւ աշնանը, այսինքն դա էլ որպես փաստ կարելի օգտագործել, որ մեր մոտ ավելի հայանպաստ է եղել սահմանազատումը, քան ներկայացնում է Ալիևը։